Ուրախ է իմանալ, որ Արմեն Սարգսյանն առաջադրվել է մեծ ներուժ ունեցող Հայաստանի նախագահի պաշտոնին։ Արմենին ճանաչում եմ երկար տարիներ, ծանոթ եմ նրա շատ հատկանիշներին, նա ուժեղ առաջնորդ է, միանց, ով նախկինում ներգրավված է եղել քաղաքականության մեջ։ Նա անկեղծ մշտապես հարգանքի և վստահության արժանի անհատ է, հետևաբար կարծում եմ, որ ֆանտաստիկ հնարավորություն կլինի, եթե նա ստանձնի այդ պաշտոնը։ Նա նախկինում ի ցույց է դրել առաջնորդության իր հատկանիշ մեծ բարոյականության ու արժեքների տեր մարդ է։ Կարծում եմ, որ Հայաստանի սահմանադրական փոփոխություններից հետո նա այն անձն է, ով շատ լավ կհամապատասխանի նախագահի պաշտոնին։ Նա այնտեղ է լինելու աջակցելու գործադիր մարմնին, վերահսկելու գործառույթները, սակայն միևնույն ժամանակ Հայաստանը լայնորեն ներկայացնելու ողջ աշխարհին, սփյուռքը ներգրավելու, քանի որ, ինչպես գիտեք, ավելի շատ հայեր են բնակվում արտերկրում, քան Հայաստանի ներսում։ Հետևաբար կարծում եմ, դա կարևոր դերակատարություն է, և նա ունի բոլոր հատկանիշները գործի դնելու իր ուժերն այդ պաշտոնում։